նախատության, գործազրկության և արտագաղթի նկատմամբ առաջիկա 20 տարիների ընթացքում մեր երկրի բնակչությունը պետք է կրկնապատկվի և ինչպես նախորդ 20 տարիների ընթացքում հայ ժողովուրդը ես հետաքրքրվել եմ թե ինչ պրոբլեմ է եւ այլն իբր ֆիտոսանիտարական պրոբլեմ կար ես հանձնարարեցի որ արագ ստուգեն եւ անպայման ներս թողեն այդ սերմերը Հայաստան որից հետո այդ գործարարը ինչպես եւ պլանավորել էր Արմավիրի մարզում իրականացրեց բամբակի ցանք երկար տարիների ընդմիջումից հետո առաջին անգամ եւ հիմա պարզում է, որ բամբակը Արմավիրի մարզում սպասվածից շատ ավելի մեծ ծունը գավառի հետ։ Իսկ գյուղում ստեղծել տեքստիլ գործարան շրջանում 400-ից 600 ընդ որում այդ գործարանը կսկսի աշխատել իր խոստման եւ պլանի համաձայն արդեն հունվարի 400-ից 600 աշխատատեղ հետագայում նաեւ 1200 աշխատատեղ է պլանավորում բացվել եւ այդ աշխատատեղերը բացվում են Գավարցիների համար սիրելի այսօրսնանով ես հույս ունեմ հայտնի լեգենդար գործարանի տարածքում ստեղծել գյուղտեխնիկայի արտադրություն եւ մենք ամեն ինչով այս մարդկանց աջակցելու ենք իմ ձեռքի տակ հիմա այս ես ասել եմ որ ցուցակահարեն Իմ ձեռքի տակ այստեղ ներդրումային ծրագրերն են, որ այս պահին նրանց իրագործումը Հայաստանի Հանրապետության ընդհանուր առմամբ Եվ ես ներդրումային ծրագրերը ծրագրերին եւ օգնելու ենք եւ նրանք էլ օգնելու են որ Հայաստանում որը կարող է տեղի ունենալ Հայաստանը արդյունաբերական բարձր տեխնոլոգիական երկիր դարձնելու միջոցով սրանք են մեր կառավարության առաջնահերթությունները եւ դուք ինչպես գիտեք մենք նաեւ մեր հարկային քաղաքականությամբ նպաստելու ենք որ երկրում տեղ ունենա ոչ միայն խոշոր ներդրումը եւ խոշոր բիզնեսը այլև մենք առաջին հերթին մինի բիզնեսը առաջիկա հարկային փոփոխություններով կազատենք հարկերից եւ մեր նախընտրական ծրագրերը դոլարի վարկ է վերցրել ՎՏՊ բանկից եւ հանգամանքների բերումով այդ վարկը չի կարողացել սպասարկել։ Դրա ամենակարևոր նեգատիվ հանգամանքը այն է, որ Թեղուտի փոչամբարի ամբարտակը ճաք է տվել եւ բարդացրել է հանքի հետագա շահագործումը։ Բայց հիմա մենք քաջալերել ենք, որպեսզի ՎՏՊ բանկը նոր օպերատոր ներգրավի եւ մենք հույս ունենք, որ Թեղուտի հանքը առաջիկայում կաշխատի եւ նոր պլանդադուլարան Իդե պասեմ, ասեմ դորոշ
ես ուզում եմ խոսել քաղաքական իրավիճակի մասին երկրում։ Տեսեք, շատ կարևոր է արձանագրել, թե ինչ է այսօր Հայաստանի Հանրապետությունում կատարվել։ Ըստ էության, մեր քաղաքական թիմը ձեր աջակցությամբ, ձեր վստահությամբ 2018 թվականի մայիսին ստանձնել է Հայաստանի կառավարման ղեկը, բայց 7 իշխանությունը ամբողջությամբ, այսինքն կա, բայց պաշտոնական։ Սա նշանակում է, որ իշխանությունը ամբողջովին վերադարձված է ձեզ, և դուք եք որոշել որ այո, մեր թիմը ես անձամբ ձեր վստահության քվե, ձեր կարիքը և անհրաժեշտությունը խոսում այն մասին, եվ այդ մեկ մարդը, դու ես, եվ այդ մեկ մարդը, դու ես, ես ուզում եմ նորից ասել, ինձ այս ընտրություններում հարկավոր է ընդամենը մեկ քվե, եվ այդ մեկ քվեն ձեզնի յուրաքանչյուրի քվեն է, մեկ մարդու քվեն, եւ ես հույս ունեմ, որ դեկտեմբերի 9-ին այդ մեկ մարդ, այսինքն դու, կանի իր քայլը, կգնա անկրական տեղամաս, ես կքվյարկի համար 4 քվյարկեցի տոմ։ Ժորդյան, ես քվյարկեցի առաջ, ընդհանրապես ոչ մի բան պետք չի գրել, գրիչով ընտրում եք վարչապետ և դուք ընտրում եք պատգամավոր, և քվեաթերթիկի մյուս կողմում արդեն մեր պատգամավորի թեկնածուի մյուս կողմով դուք մի պատգամավորներ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը և խորարգում եմ բոլորիդ առաջ, և ամենակարևորը, դուխով սիրելի գավարցիներ, դուխով, ես կարծում եմ, որ մենք այս գեղեցիկ երեկոն կարող ենք եզրափակել մեր հզոր ծափերով իրար ողջունելը, մեկ հզոր